Ուրիշ սարճուզը մեր ուղղ ստավուշ դոմարեմ ծարվադգին են։ Ախալի կանդատուրա պրեմիր մինիստրիս Գյորգի Գախարյաս ճախիտ։ Մի վղեց սուրլի խարդաչերա, ամի շեմ դգոմ շեխոտրակոնդ Սակութար մովացեովիտ տացղեբուլի բիզնես ուղուսմենի դան, շինգումից գաղթատ էկոնովիկիս մինիստրի, շինական Սակութար մինիստրի ման հիրսեղուլատ տայմ սախուրա անպոսծ է միսից արդգենա։ Թա մեր պիկրովրում պարլանետի մաս հաղոցիլվա տա